Ես ավելի քան համոզված եմ, որ հաջողությունը դա ոչ թե միշտ ճիշտ քայլեր կատարելն է, այլ միշտ քո առջև խնդիր դնելն է և փորձել այդ խնդրի լուծմանը հասնել։ Չկա ճիշտ պատասխան մեզ շրջապատող հարցերին, չկա միակ ճիշտ ճանապարհ, որով պետք է ընթանան։ Կյանքը միշտ շատ ավելի բազմազան է, քան մենք ուզեինք երբեմն պատկերացնել, ճիշտ և սխալ, աջ և ձախ։ Այդ առումով ես կարծում եմ, որ և անկումը և վերելքը շատ հարաբերական է, դրանք բոլորը գործընթաց են և այդ գործընթացը իրոք այն է, ինչ արժեք է և մարդու անհատի կյանքի տեսակետից և հասարակության առաջընթացի։